Ոտքի կանգնել մեր Տիրոջը ողջունելու իր տաճարի մեջ, նրա ոտքը բարձրացնելու մեջ մեր ծառայությունը կսկսենք, շնորհակալություն ասենք իրեն այս շաբաթվա համար ևս, որ մեզ ամեն դժվարության մեջ մենակ չթողեց եւ այսօր էլ մեզ շնորհարեց, որպեսզի գանք եւ իրեն իր տաճարի մեջ երկրպագենք, ամեն։ Քանիսներս ենք գոհանում Տիրոջից այսօրվա համար, քանիսներս ենք երջանիկ Տիրոջը ճանաչելու համար, ամեն։ Եկեք միասին սկսենք մեր ծառայությունը։ Yes.
Աստծուց է իմ փրկությունն ու փառքը, իմ զորության վենն ու իմ ապավենն Աստված է։ Ամեն ժամանակ նրան հուսացեք, ով ժողովուրդ, նրա առջև բաց արեք ձեր սրտերը, Աստված մեր ապաստանն է։ Կարող եք մեր կողքիներին ասել ամեն ժամանակ, բարձր ասենք, ամեն ժամանակ նրան հուսացեք, ով ժողովուրդ, նրա առջև բացեք ձեր սրտերը, կրկնեք ինձ հետ։ Նրա առջև բացեք ձեր սրտերը, Աստված մեր ապաստանն է, ամեն, կարող եք Տիրոջը փառք տալ, ասենք Տորը ցնծությանից հարավեսով, ամեն եք ինքերը նավից ունեղից, ամեն, Ալելույա։ Միասին ասենք, Տորը ցնծության, եկեք մենք եկենք սլավոս ասենք Տիրոջ համար, Տորը ցնծության, եկեք մենք եկենք սլավոս ասենք Տիրոջ Hallelujah, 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 hallelujah.
Մեր Բենյամին եղբորը այստեղ հրավիրենք, որպեսզի իր պատգամով մեզ օրհնի։ Ողջունում եմ ձեզ սիրելի եղբայրներ, քույրեր, փառք եմ տալիս Տիրոջը, որ նորից այս արիթ ունենք, որ մեկ մարմինով հավաքվենք Տիրոջ տաճարը եւ պաշտենք մեր Տիրոջը վայելենք իր ներկայությունը, սիրելիս միջև որ մեր աշոները կան եւ մեր նվերները տանք Աստծուն, ուզում եմ որ մի քանի համար կարդամ եւ մի քանի խոսք կիսվեմ ձեր հետ, որ պիտի կարդամ Ղուկաս գրքից է Ղուկաս 9-րդ գլուխը առաջինից մինչև 5-րդ համարներն է։ Երբ որ այս պատմությունը տեսնում ենք, երբ որ պատրաստվում ենք, որ մեր սրտից բխած նվերները բերենք Աստծու առջև եւ մեր նվերները տանք, այս համարներն էինք կարդում առավոտը եւ այստեղ 9-րդ գլուխից տեսնում ենք, որ Հիսուս երբ որ 12 աշակերտներին կանչում է եւ պատրաստվում է, որ իրանց ուղարկի, որ Աստծու բարի լուրը տարածեն, իրանց իրավունք է տալիս, որ մարդկանց բժշկեն, իրանց իրավունք է տալիս, որ հիվանդությունները բժշկեն, իրանց իրավունք է տալիս, որ դևերներին մարդկանցից հոգիներից հանեն, բայց մի քանի հետաքրքիր խոսք է ասում իրանց Հիսուսը։ Երբ որ իր աշակերտներին ուղարկում է, եւ երկու բան ես եկալ է այսօր որ կարդում եմ սրանից։ Երբ որ իր աշակերտներին ուղարկում է, ասում է գնացեք, սենց հրաշքներ պիտի կատարեք դուք։ Ես դες իրավունք եմ տալիս, որ մարդկանց բժշկեք, չար հոգիները հեռացնեք, բայց ասում եմ ոչ մի բան մի տարեք ձեր հետ։ Ոչ ավելորդ շոր տարեք, ոչ հաց տարեք, ոչ փող տարեք, ոչ մի բան չտանեք ձեր հետ։ Որ կարդում է հետաքրքիր մեծ responsibility է դնում Աստված իր աշակերտների վրա եւ նույն ժամանակին ասում է ոչ ոք չտանեք ձեր հետ։ Ասում է գյուղից գյուղ կգնաք, երբ որ մեկի տունը մտնեք, երբ որ իրանք ձեզի ընդունեն, մտեք, եթե չընդունեն, ձեր կոշիկի փոշին այդ տունի վրա թափեք եւ դուրս գնացեք։ Երկու բան տեսակ, որ մեր սրտերը պատրաստում ենք, որ մեր նվերները Աստծուն բերենք, այս համարին հետևյալը ինձ խոսած։ Առաջի հերթին այս աշակերտները, որ գնում էին, ինչ մի տեսակի վստահություն պիտի ունենան, որ իրանք իմանան, որ Աստված իրենց կարիքները պիտի հասցնի։ Հիսուսը ասում է, ոչ մի կարիքի պետք չունենաք դուք։ Ոչ փող տարեք, ոչ ավելորդ շոր տարեք, ոչ ուտելիք տարեք, ոչ ձեր օգնական փայտը տարեք, ոչ տոպրակը տարեք, ոչ մի բան չտանեք ձեր հետ։ Ինչ մի պատկերացրեք, եթե մեկը ձեզի ուղարկի mission trip, եւ ասի ոչ մի բան չտանեք ձեր հետ։ Պիտի ես ձեզի այս աշխարհից լույս ձերը պիտի ուղարկեմ, բայց ոչ մի բան չտանեք։ Վախ կմտնի, չեմ մեր մեջ։ Բայց Աստված Հիսուսը իր աշակերտներին ուղարկում է եւ հենց մի վստահություն է դնում իրանց սրտերի մեջ, որ ամեն ինչով պիտի բավարարվեն իրանք։ Ոչ բանի կարիք չպիտի ուսուցկան։ Եվ երկրորդ բան ստացա այսօր որ կարդում էի սա։ Ինչ մի գերբնական ձևով վստահություն պետք է դնեն Աստծու վրա։ Եվ երկրորդը Աստված գիտեր, որ այս աշակերտների առջև մարդիկ պիտի բերեր, որ իրանց հոգսերը պիտի տանեին։ Ինչ որ կարիքներ պիտի իրանց վրա վկալեին։ Հիսուսը այս աշակերտներին հենց մի մարդկանց պիտի բերեր իրանց առջև, որ իրանց կարիքները նոմաների կարիքը, ուտելիքի կարիքը, շորի կարիքը, տեղ ունենալու քնելու կարիքը, ամեն ինչը պիտի հոգ տանեին։ Եվ Հիսուսը ասաց, եթե չընդունեն ձեզ, basically Հիսուսին չընդունեն, իր խոսքը չընդունեն եւ ձեզ չընդունեն, ձեր կոշիկի վրայի փոշին չարժեն իրանք։ Թափ տվեք եւ դուրս գնացեք այնտեղից։ Սիրես, երբ որ կարդում եմ այս համարը, երբ որ պատրաստում ենք, որ մեր սրտանց նվերները բերենք Աստծու առջև, ես չեմ ուզում, որ մեր եկեղեցին այն եկեղեցին եղնի, որ Հիսուսը գա եւ իր կոշիկի փոշիները թափի։ Ես ուզում եմ, որ Հիսուսը գա եւ ասի սա իմ զավակներն են, որ իրանց տունը բացում են,
իրենց ունեցվածները բացում են, իրանց սրտերը բացում են, երբ որ մենք կարիք ունենք, երբ որ մեկը գալիս է եւ Աստծո գործն է կատարում, Աստծո խոսքն է տարածում եւ Աստծո թագավորության համար է ծառայում, անենց մի եկեղեցի եղնենք, որ պատրաստ լինենք մեր լումաներով օգնենք, մեր ունեցվածներով օգնենք, մեր սրտերով օգնենք, մեր տուները բացենք եւ ինչ որ կարիք ունեն, մենք հասնենք այդ կարիքներին, սիրելիներս։ Փառք եմ տալիս իմ եղբայրներիս քույրերիս համար, այս եկեղեցի համար, որովհետև գիտեմ, որ այդ տեսակի եղբայրներ քույրեր ունեմ ես, որ միշտ պատրաստ եք հասնելու, միշտ պատրաստ եք ձեր սրտերը բացելու, ձեր գրպանները բացելու, ով որ կարիք կա, տեսնում եմ, եւ մենք երբ որ հավաքվում ենք մեր աղոթները ձեր համար ուրախանում ենք, որ այս տեսակի Աստված այդ սիրտը դրել է մեր բոլոր եղբայրների քույրերի մեջ։ Աղոթենք միասին։ Տեր իմ Աստված, փառք ենք տալիս, որ քո նման թագավոր ունենք, քո նման հզոր Աստված ունենք, Տեր։ Տեր, փառք եմ տալիս իմ բոլոր եղբայրներիս քույրերիս համար, այս եկեղեցի համար, քո ժողովուրդն են, Տեր։ Եվ աղոթում եմ, բարձրացնում ենք մեր աղոթները, որ օգտագործես քո ժողովուրդին։ Տեր իմ Աստված, օգտագործես իրանց քո բարի լուրը տարածելու համար։ Օգտագործես իրանց, որ հասնեն այն մարդկանց, որ կարիք ունեն, Տեր։ Բացենք մեր սրտերը, բացենք մեր գրպանները, բացենք մեր ունեցվածները։ Տեր, այս նվերները, որ պիտի հանձնենք քո սուրբ ձեռքերիդ մեջը։ Հանձնում ենք այն վստահությունով, որ դու պիտի օգտագործես այս նվերները եւ հասնես այն մարդկանց, որ կարիք ունեն։ Տեր, որ տալիս ենք այս նվերները, այն վստահությունով ենք տալիս, որ դու պիտի բազմապատկես այս նվերները եւ պիտի հարստացնես մարդկանց կյանքերը։ Սիրում ենք քեզ, Տեր իմ Աստված։ Քո եկեղեցին գալիս է մեկ ձայնով, մեկ հոգիով, մեկ ընտանիքով եւ բարձրացնում ենք մեր աղոթները քո գայթ առջև եւ խնդրում ենք, Տեր, որ ընդունելի լինի մեր սրտերը, այս նվերները եւ մեր աղոթները, Տեր։ Փառք ենք տալիս քեզ, Տեր։ Անում ենք այս ամբողջը քո փառքիդ համար, որ դու փառավոր ես եւ քո անունը բարձրանա ամբողջ աշխարհում։ Հիսուսի անունով ենք աղոթում։ Ամեն։ Մեր բերենք, որ համար ծափահարենք Տիրոջը շնորհակալ ենք։ Սիրելիներ, կարող ենք ոտքի կանգնել, մեր զոհաբերությունները Տիրոջ առջև բերելով գոհունակ սրտով, երգենք ինչ անուշ է Հիսուսի անունը, ամեն, ինչքան բժշկություն կա Տիրոջ անվան մեջ, ինչքան քաղցր է հնչում Տիրոջ անուն մեր ականջին, ամեն, քանիսներս կարող ենք համաձայնել, մեր սրտերը բացենք իր անունը կանչենք, ասենք Հիսուս, ես սիրում եմ քո անունը, որովհետև քո անունը ինձ փրկություն է բերում, քո անունը ինձ երջանկություն է բերում, բժշկություն է բերում, այն փոխում է իմ կյանքը, ամեն, կարող եք մեր տեղից կանգնած ասել Հիսուս, ես սիրում եմ քո անունը, Հիսուս, եւ այսօր այստեղ եմ, որպեսզի երկրպագեմ քեզ, քո անունը փառք բարձրացնեմ, քո սիրո համար, ամեն բանի համար, որ արել ես ինձ համար, մեր ձեռքերը տարածենք դեպի երկինք, մեր սրտերը բացենք ու միասին երգենք։ Անուշ է անուն Հիսուսի, որքան քաղցր հնչե ականջից, որ կմերքրել սիրտ սիրողի, սիրում անուն Հիսուսի,
Հռոմեացիների 8-րդ գլուխ 31-րդ խոսքն ասում է. Ուրեմն ինչ ասենք այս ամենի մասին, եթե Աստված մեր կողմն է, ով կարող է մեզ հակառակ լինել։ Նա, որ իր որդուն չխնայեց, այլ մեզ բոլորիս համար մահվան մատնեց նրան, էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ։ Ուրեմն ով կարող է որևէ մեղադրանք բերել Աստծո ընտրյալների դեմ, Աստված ինքն է, որ արդարացնում է։ Ամեն։ Ասում է, եթե Տերը իր միակ որդուն մեզ համար չխնայեց, չի ասում մեզ համար իր որդուն տվեց, չի ասում նվիրեց, ասում է չխնայեց, ինչքան խորություն կա այդ բառի մեջ, սիրելիներ։ Նա մեզ այդքան սիրելով իր որդուն չխնայեց մեզ համար տալու, որպեսզի մեզ մեղքերից ազատի։ Ուրեմն սիրելի, եթե ինչ-որ վախ ունենք մեր սրտի մեջ, եթե ինչ-որ մեկը կա դահլիճի մեջ ու ինչ-որ խնդիրով է անցնում, այսօր քո ձեռքը դիր քո սրտի վրա ու ասա, եթե Տերն ինձ հետ է, ով կարող է ինձ դեմ գնալ։ Ով կարող է ինձ ինչ-որ բան ասել, եթե Տերն իմ կողքն է։ Եթե ինչ-որ խնդրով ես անցնում, սիրելիս, առողջական, ընտանեկան, ֆինանսական, քո ձեռքը դիր քո վրա եւ հավատալով ասա, եթե Տերն իմ կողքն է, ով կարող է ինձ դեմ գնալ։ Եթե Տերն ինձ հետ է, ով կարող է ինձ ինչ-որ բան ասել, ով կարող է ինձ հակառակ լինել։ Եվ Տեր շատ անգամ մեր սրտերը բացենք ու ասենք, շատ անգամ քեզ աղոթելուց կարող է բառեր չգտնել։ Եվ ինձ երբեք մենակ չի թողնում, թեև ես շատ անգամ կարող եմ քայլերով Տիրոջից հեռանալ։ Բայց սիրելիներ, մեր ձայները բարձրացնենք, մեր ձեռքերը այսօր եկեք տարածենք դեպի երկինք, մեր աչքերը փակենք, կենտրոնանանք մեր Տիրոջ վրա։ Ասենք ամեն իրավիճակի մեջ ես քեզ կերքեմ ու կօրհնեմ։ Ամեն իրավիճակի մեջ ինչ խնդրով էլ որ անցնեմ, ինչի միջով էլ որ անցնեմ, ես քեզ կերքեմ ու կօրհնեմ, որովհետև դու քո որդուն անգամ ինձ համար չխնայեցիր, ուրեմն ինչպես կարող եմ վախենալ, որ քո սերը կխնայես, ինչպես կարող եմ վախենալ, որ քո օրհնությունները կխնայես։ Սիրել, մեր ձեռքը դնենք մեր սրտին ու ասենք, ես վստահում եմ Տեր քեզ, իմ ամբողջ սրտով, ես գիտեմ, որ ինչով որ անցնում եմ Տեր, դու ինձ մենակ չես թողնում, դու ինձ գրկած տանում ես այդ փորձությունների միջով, որովհետև քո սերն անսահման է, քո սերը տիեզերական սեր է, այս սահմաններ չունի, և ես փառք եմ տալիս քեզ քո սիրո համար։ Սեն եկեք միասին մեր երկրպագությունով գանք Տիրոջ առջև։ Մեր աղոթքը բարձրացնենք, թող տաճարը լցվի մեր ձայներով, մեր աղոթքով, մեր երկրպագությունով։ Տեր անչափ հեռու ես դու, և այնքան անհաս ես ինձ թվում։ Բայց հույսս Տեր ես չեմ կորցնում, թեև դժվար եմ ես, աղոթքի խոսքեր գտնում։ Շփոթված է իմ հոգին, երբ ընտրում եմ քեզ կրկին, բայց սիրով քո սուրբ սրտից, շնորհ ես ինձ տալիս, կերքեմ, քեզ կօրհնեմ, նեղության պահի անգամ,
որպեսզի մոտենանք մեր Տիրոջը, որովհետև նա մեզ սիրում է ամեն բանից առավել, նա մեզ օրհնում է ամեն ժամանակ, անգամ երբ որ մենք արժանի չենք դրան, ցիներ նա մեզ արդեն օրհնել է իր սիրով, եթե նա մեզ համար հիմա ոչինչ է չանի, իր ամբողջ արածը հերիք է մեզ, բայց նա սիրող հայր է և շարունակում է օրհնել մեզ, եկեք մեր ներգրկողության մեջ մնանք, Տիրոջ անունը օրհնելով, ասենք ողջ երկիրը կաղաղի ու կողմի քո անունը, որովհետև դու ես միակ Աստվածը, որ արժանի ես, երկրպագության ու փառաբանություն առնելու ամեն, եկեք միասին երգենք, Եվ ուզում եմ մի քանի հայտարարություններ անեմ, սիրելիներս, սկսելով մեր եկեղեցու ամեն անգամ միշտ ասում եմ անփոփոխ հայտարարությունն է, մեր կիրակնորյա ծառայությունը, մեր կիրակնորյա պաշտամունքը մենք սկսում ենք յուրաքանչյուր կիրակի երեկոյան ժամը 5-ին, եւ դրան զուգահեռ ունենք նաեւ
մանկական ծառայություն մեր բալիկների համար, որը շատ մեծ օրհնություն է մեր բալիկներին Աստծո խոսքով կրթելու, դաստիարակելու եւ մանկուց նրանց մեջ Աստծո սերը սերմանելու համար, իրոք դա շատ մեծ օրհնություն է։ Թող Աստված շատ օրհնի նաեւ մեր մանկական ծառայողներին։ Եվ հաջորդը սիրելիներս մեր Bible Study-ն է, մեր աստվածաշնչյան սերտողությունն է, որը յուրաքանչյուր հինգշաբթի երեկոյան ժամը 5-ին մենք ունենում ենք մեր եկեղեցում հյուրասիրության սրահում, միասին շատ լավ ժամանակ ենք անցկացնում, սերտում ենք Աստծո խոսքը, շատ բաներ կա, որ իրոք կարդալով շատ անհասկանալի է, բայց սերտելով իրոք ամրանում է եւ ավելի հասուն ձևով ենք սկսում նայել Աստծո խոսքին եւ ավելի կպնում ենք Աստծո խոսքին, այնպես որ խնդրում եմ կարող եք ամեն հինգշաբթի բացի չթողել այդ հնարավորությունը եւ միասին սերտենք Աստծո խոսքը, իսկապես շատ մեծ օրհնություն է։ Եվ այսքանն էին սիրելիներս մեր ամեն շաբաթվա հայտարարությունները, հիշեցնեմ նաեւ մեր եկեղեցու ինտերնետային կայքը 3w.suachurchshadowhills.org, հեռախոսը 818 588 2537։ Իսկ հիմա խնդրեմ ուշադիր լինեք մեր հետագա ծրագրին, այսօր մի քիչ լեցուն է մեր ծրագիրը եւ դրանից հետո կխնդրեմ շուտ չհեռանաք, միասին պետք է ունենք հյուրասիրություն, միասին պետք է հաղորդակցվենք եւ շատ լավ ժամանակ ենք անցկացնելու։ Աստված շատ օրհնի բոլորին։ Ամեն։ Բարի երեկո սիրելի եկեղեցի։ Ողջունում ենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ ուրախ ենք ձեր քաղցր անուշ դեմքերը տեսնելու համար։ Իսկապես այսօր մեզ համար հրաշալի առիթ է Աստծո փառքի մեջ անցկացնելու։ Ամեն։ Թող Աստված մեզ օրհնի, ուրախ եմ յուրաքանչյուրիդ համար, իսկապես սրտանց օրհնում եմ ձեզ Տեր Հիսուսի անունով եւ մեծագույն երջանկությունը սրտից ուզում եմ հայտնեմ Տիրոջը, որ Տեր շնորհակալ եմ, որ այսքան քուր ու աղբեր ունեմ։ Ամեն։ Գիտեք, Հիսուսը զարդարեց իր եկեղեցին ձեզանով, մեզանով, յուրաքանչյուրովս։ Եվ երբ որ նայում ենք մեկս մյուսին, ոչ թե կենտրոնանանք մեր տկարությունների վրա, այլ կենտրոնանանք մեր զորությունների վրա, մեր հաղթանակների վրա, մեր իրար հետ ունեցած Քրիստոսի սիրո վրա եւ մեկս մյուսին որպես կարեկից լինելու վրա։ Ամեն։ Թող Աստված օրհնի մեզ սիրելիներ, այսօր տեսակ ծրագիրը բավական լիքն է, լեցուն է, դեռ չի վերջացել, համարյա կես ենք ասել։ Բայց ուզում եմ ձեզ մի բան ասել սիրելիներ, երբ որ ամեն անգամ երբ որ մենք ասում ենք մեր ֆինանսներով օրհնենք Տիրոջը, մեր ֆինանսներով Աստծուն բերենք, մեր շնորհակալությունը հայտնենք, գիտեք շատ անգամ մարդիկ հարցում են, ասում են լավ, ենթադրենք այդ գումարները վերցնում ենք, ինչ ենք անում։ Սիրելիներ, դուք շատ լավ գիտեք, որ այդ գումարները ծառայում են Աստծո փառքի համար։ Ամեն։ Այդ չենք հավաքելու այսօր համիստ։ Ես գիտեմ, որ ձեր սիրտը պատրաստ է 10 անգամ էլ հավաքենք, դուք ուզեք 12-րդն էլ հավաքենք։ Բայց չէ, ուզում եմ ձեզ մի փոքր հաշվետվություն տանք սիրելիներ, այն ամենը, որ կատարվում է մեր եկեղեցում, ես որպես հովիվ ուզում եմ ձեզ պարզ երեսով ասել, որ այդ գումարները իսկապես ծախսվում են Տիրոջ ավետարանի համար։ Մենք 3 հրաշալի օր ունեցանք, մի ամբողջ օր մանուկների հետ։ Կարող եմ տեսնել այն ծնողների ձեռքեր, ովքեր մանուկներին բերել էին։ Ահա, հիմա տեսեք ինչ հրաշալի է, չէ՞։ Հիմա մանուկներին չեմ ասում ձեր բարձրացնել, որտեղ մանուկներ ավելի շատ են, որտեղ ծնողը մեկն է, երեխաները գիտեք, եթե 10 հոգի իմ չափ ունենան երեխաներ, ուրեմն հավատաց 50 հոգի մարդ պետք է լինի երեխաները։ Բայց ուզում եմ մի փոքր հաշվետվություն անենք սիրելիներս եւ ձեզ եմ ուզում ներկայացնել ինչ տեղի ունեցավ 3 երեկոյան։ Այսինքն 3 ամբողջ օրը։ Առավոտյան ժամը 10-ից մենք այստեղ ենք ավելի շուտ 9:30-ից մենք այստեղ ենք եւ պատրաստում ենք Տիրոջ զավակների համար մի հատ հրաշալի օր եւ մեր ցուցակով 25-26 մանուկներ այստեղ հենց այս հարկի տակ այս սրահում միասին մի ամբողջ ճամբար անցկացրեցին։ Հավատացեք, որ մեզ համար շատ երջանկություն էր, ուրախություն էր տեսնել այդ մանուկների դեմքերը, իրանց շփիթները, լսել իրանց աղոթքը, շատ զարմանալի փորձառություն ունեցան եւ պատկերացրեք այդքան երեխաներ եւ Աստված իսկապես հրաշալի կերպով անփորձան պահեց մեր զավակներին։ Եվ մենք շատ օրհնված ենք, ունեցանք Սուրբ Գրքի ուսուցում, ունեցանք փառաբանություն, պաշտամունք, իհարկե խաղեր ունեցանք, թե ներսում, թե դրսում եւ շատ շնորհակալ ենք Տիրոջը, որ իր ծառաներին ուղարկեց մեր թամարքույր այստեղ եկավ Սամ եղբորս հետ, Սիոնի հետ միասին եւ թամարքույրս մի հրաշալի բան անցկացրեց այստեղ։ Վերջում հիշեմ, որ քեզ բան պիտի վկայեմ։
որ իմանաս ինչ է, որտեղ շատ բաներ ծածկված է, քեզ չեն ասի, բայց ինձ կասեն։ Եթե պատրաստ եմ, մենք պատրաստ ենք տեսնելու։ Հույս ունենք, որ կկատարվի շուտով։ Շատ լավ։ Մինչև որ կկատարվի, ես ասեմ ձեզ, մինչև պատրաստ կլինի սիրելիներս։ Ուզեմ ձեզ մի բան վստահեցնել, որ մենք փորձեցինք սիմվոլիկ գումար հավաքել։ Պարզապես դրա համար, որ յուրաքանչյուր ծնող իրեն բաց չզգա ասելով երեխային ձերի են տանում, ոչ սիրելիներ, եթե ձերի են տանենք ձեր երեխաներին, հավատացեք կարողության սահմաններում մենք երջանիկ կզգան, բայց սիմվոլիկ մի գումար փորձեցինք վերցնենք, ընդամենը $10, բայց հավատացեք յուրաքանչյուր երեխայի վրա 2 անգամ ավել, այսինքն ընդհանուր առումով մոտ առապես $30-ից ավել ծախս եղավ, եւ մենք այդ գումարները ձեզ որևէ կիսի չուզեցինք, որովհետեւ դուք հավատարիմ եք ձեր տասանորդների մեջ, այս ձեռի հետ ասում որ հավատարիմ չի լինեք էլի։ Այո, եւ ձեր նվերների մեջ առատ եք, $1 ուղարկեք խանութները, կողքերկված 0 դրեք նոր եք։ Եվ իսկապես օրհնված ենք ձեզանով սիրելիներ, որ Աստված պարզապես հրաշալի կերպով օրհնեց։ Եվ հավատացեք, երբ որ վերջացավ օրը, մենք այնքան հիասքանչ հիշողություններով գնացինք այստեղից, մինչև գիշերը ժամը 9:30 էր երևի, մենք դեռ դուրսը նստած ենք ու չենք ուզում գնալ։ Ծնողներն եկել են, որ իրանց զավակներին տանեն, չեն ուզում գնալ։ Մենք էլ ասում ենք, այ մարդ, դե տարեք մենք էլ գնանք։ Բայց չէ, ուրախ ենք եւ շատ հրաշալի էր, չի լինում։ Շատ լավ, ուրեմն, որպեսզի ամեն ինչ լավ ստացվի եւ ձեր օգտին լինի, խնդրում եմ այցելեք Facebook-ի մեջ COA Church Shadow Hills։ Facebook-ի մեջ ով որ մեր follower-ներն են, գիտեն արդեն, չէ՞։ Ովքեր որ չէ, իրանց ով չգիտի ասեք։ Ուրեմն սիրելիներ, չգիտեմ այսօր կստացվի թե չէ, բայց փորձենք։ Շատ լավ։ Մինչև ուրեմն մեր մյուս մասը անցնենք, ես ուզում եմ այստեղ հրավիրեմ իմ շատ սիրելի բեն եղբորը։ Բեն եղբայրս արդեն մի անգամ այսօր էստեղ եղավ, Դիվոշնի մասը ձեզ հետ խոսեց, բայց շատ կարևոր հայտարարություն ունի ոմանց համար։ Էսի չի վերաբերում բոլորից եղներ, սա ոմանց է վերաբերում։ Խնդրեմ բեն եղբայր։ Շնորհակալություն։ Սիրելի ժողովուրդ, ուզում եմ մի հատ ավելորդ հայտարարություն տամ, որ մեր պրոջեկտորին չհասավ։ Ինձ մեծ ուրախություն է տալիս, որ COA Shadow Hills-ում կարամ հայտարարեմ, որ մեր առաջի երիտասարդական հավաքույթը պիտի ունենանք այս շաբաթօրը։ Մեր Youth and Young Adults շատ լավ ժամանակ պիտի անցկացնենք իրար հետ։ Այս շաբաթօրը պիտի եղնի օգոստոս 24-ին։ Ես ցեզի ավելի դիթեյլները կուղարկեմ։ Կարծում եմ մեր բոլոր youth-երը անգլերեն հասկանում են, so կարծում եմ օքեյ է որ անգլերեն ասեմ։ We're going to have our first Youth and Young Adults gathering this Saturday, August 24th. It's going to be a wonderful time for us to get together, fellowship with one another, meditate and reflect on God's majesty and beauty. It's going to be at the Los Angeles Arboretum here in Arcadia. I'm going to send all of you the details. For those of you who have the Band app, we're connected with the Band app. I'm going to send all of the information to you with the Band app. If you don't have the app on your phones yet, so please make sure that you download it. You're going to have all the information for the Youth and Young Adults gathering. We're going to give you the time, the place to meet, what's expected, what we're going to do. It's going to be a time for us to get together, enjoy the beauty of God's creation at the Arboretum, have a time of prayer, teaching, fellowship, get to know one another, and enjoy our time together and in God's glory. So for all of our youth that are here and for all of our youth that are watching, I hope you can join us. It's going to be this Saturday, once again, August 24th. I'll send all the details to all of you. If you want more information, please make sure that you see me today. I will be in touch with all of you during the week as we get closer and closer. So I want us to prepare our hearts and our minds as the week progresses so we can spend a wonderful time together on August 24th on Saturday. Okay? See you all there. If you have any questions, feel free to talk to me later on once the service is done. God bless you. Amen. Amen. Ուսավ որ շատ արագ փորձեք կապը հաստատել մեր եղբոր հետ։ Շատ լավ, էլ մի տանջեք, թողեք այսօր մենք չեք հասցնի, կարծում եմ հետո մեկ ուրիշ անգամ, հաջորդ անգամ երևի թե կփորձենք, եթե լինի վերջում կնայեք, ոչինչ։ Բարի, ժողովուրդ ջան, իսկապես մեզ համար օրհնություն եւ ուրախություն է այսօրը, որովհետեւ
շատ հրաշալի մարդիկ ունենք մեր մեջ, մի ամբողջ ընտանիք, որ մեզ համար անցյալ տարի մեծ օգնություն եղան եւ թե մեր ճամբարների կոնֆերանսների ժամանակ մեզ ծառայեցի եւ թե հատուկ այստեղ մանկական մեծ ծրագիր ունեցան, մանուկների հետ փառաբանեցինք։ Ուրեմն մինչեւ որ մանուկներին պիտի կանչենք առաջ եւ իրենց համար աղոթենք եւ օրհնենք, ուզում եմ ձեզ այստեղ բեր հրավիրել մեր բոլորիս կողմից շատ սպասված եւ շատ սիրված Թամար քրոջը, Թամար քրոջան խնդրեմ, մինչեւ հետո սարեկորը որպես հերոսություն կներկայացնենք։ Շատ ավելի ջերմ ծափահարության։ Շատ լավ, բարեգույն ձեր բոլորը։ Մի հատ լավ ծափ սարվեք իրար համար։ Շատ լավ որ մեր բոլոր բարեկամներ այստեղ են, Աստված օրհնի ձեզ։ Իմ ընկերուհիս եկած է Նայիրի Օհանյանը Եգիպտոսեն եւ հիմա այստեղ սուրպրայզ եղավ ինձ այստեղ եկավ մեր երեք ջանցանք եղբայրուները եւ իր շատ սիրելի Թամարը եւ Մարինեն շատ ուրախ ենք որ այսօր այստեղ եւ մեր անշիկ Սիրանիկը որ իրեն շատ կսիրեք հայ Սիրան եւ բոլոր ամեն ովքեր որոնք նայում են հիմա մեզ շատ ենք սիրում ձեզ ուրեմն հիմա երեխեք ջան ուզում եք կարող եք արտակ եղբայր արչեւ երեխեք ջան պետք է որ ձեր ուսուցիչներով արչեւ գաք այստեղ մենք միասին մի երգենք մի հատ երգ, որ ասում է իմ հայրիկի տանը մեջ ուրախություն կա։ Ուրեմն այս համար парք եմ տալիս անգամ եւս որ Հայաստանում կարողացանք երեխեքին հասնել եւ այնտեղ ասեցին երեխեք շուշ եկեք այստեղ այս երգը որ հիմա պիտի երգեմ իմ նոր CD-ի մեջից մի հատ ցայներիցից մի հատ նոր երգ է որ ասում է իմ հայրիկի տանը մեջ ուրախություն կա խաղաղություն կա եւ սերը լեցուն է։ Եվ ինչի իմ հայրիկիս տունը, որտեղ է իմ հայրիկիս տունը, բոլորին հարցնում էի։ Մեկը ասում էր երկնքում է իմ հայրիկիս տունը, մեկը ասում էր իմ հայրիկիս տունը մեր տունն է։ Բայց երբ որ ասեցինք այս երգով, որ իմ հայրիկիս տունը, եթե դու Հիսուսը ունես քո սրտում, եթե Հիսուսը բնակվում է քո սրտի մեջ, այնտեղ է քո հայրիկի տունը եւ այս սիրտի մեջ կա ուրախություն, խաղաղություն եւ սեր եւ չես կարող ոչ մեկին ադել, չես կարող մեկին հետ գրվել, որտեղ ով է բնակվում քո սրտում, Հիսուս ինքն է բնակվում։ Հիմա միասին բոլորս եկեք ոտքի կանգնենք, հայկական ոչի մի հատ երգ է հոգևոր եւ միասին ծափսարնենք, միասին ցևերնենք, ման կանանք, որտեղ մեր հայրիկի տունը քո սրտում է եւ այնտեղ կա ուրախություն, խաղաղություն եւ լիքը սեր, պատրաստ։
մեր այս հրավերին համար եւ արտակերտման։ Շնորհակալ եմ, իսկապես մեր հայրիկի տան մեջ շատ ուրախություն կա։ Խնդրեմ երեխաները չգնա, ավելի բոլորը կան այստեղ։ Սիրելիներ, արի սիրուն ջան, արի։ Ուրեմն արի, քեզ օգնեմ։ Մենք այս ճամբարը որ ունեցանք երեք, ինչու հենց այդ օրը որոշեցինք, կարծես Աստված մի հրաշալի ժամկետ որոշեց, ժամանակ որոշեց մեզ համար, որ ամառային արձակուրդների վերջը երեխաները եւս մեկ լավ հիշողություն ունենան եւ գիտեք, որ ընդամենը վաղվանից, հաջորդ օր այսինքն վաղվանից մեր սիրելի զավակները պիտի գնան դպրոց։ Եվ մենք ուզում ենք աղոթենք իրենց համար եւ օրհնենք իրենց։ Բայց ոչ միայն զավակներն են գնում դպրոց, այլ նաեւ ուսուցչուհիները կամ ուսուցիչներն են գնում դպրոց կամ համալսարաններ։ Ես կխնդրեմ, որ առաջ գան բոլոր ուսուցիչ-ուսուցչուհիները, խնդրում եմ, որ առաջ գան, ովքեր ուսուցիչ-ուսուցչուհիներ են։ Նվար ջան, չես փախնի քորսալի։ Արի։ Էլ ով ունենք, ուսուցիչ-ուսուցչուհի, ով ունենք։ Նվար ջան, արի քուրս, քեզ համար էլ պիտի աղոթենք։ Իրանց իմաստություն եւ քեզ իմաստություն եւ համբերություն։ Որ առատ լինի ամեն ինչ։ Ես կխնդրեմ, որ բոլորս կանգնենք ոտքի Տիրոջ առաջ, որտեղ մեր զավակները պիտի Քրիստոսը ներկայացնեն, պիտի ամուր հիմք ունենան հավատքի մեջ, պիտի զգուշ լինեն իրենց կյանքի մեջ, որտեղ դպրոցական տարիներում շատ բաներ իրենց գիտակցությունից դուրս է, բայց մենք աղոթում ենք, որ Աստված իմաստություն տա մեր զավակների եւ շնորհ կանի, որ բոլոր տեսակի գայթակղությունները իրանց աչքերից փակվեն եւ թող Տիրոջ սրբությունը լինի իրանց աչքերի առաջ, որ իրենք զգաց լինեն եւ հավատքի մեջ ամուր մնան։ Ամեն։ Եկեք բարձենք բոլորս մեր ձեռքերը մեր երեխաների վրա, բոլորս եւ աղոթենք միասին։ Սիրելի մեր երկնային Հայր, մենք որքան օրհնված ենք, որ այս գանձերը ունենք։ Շնորհակալ ենք քեզ, Տեր, որ դու պահում եւ օրհնում ես քո զավակներին։ Քեզ փառք ենք տալիս, որ դու քաղցր եւ անուշ հոգիով այս երեխաներին ընդունում ես մեկ առ մեկ եւ իրենցից յուրաքանչյուրին նստեցնում ես քո գոգը, քո գրկին եւ սիրում ես եւ օրհնում ես եւ իրենց էլ որպես օրինակ ես տալիս մեզ։ Աղոթում եմ, Տեր, որ իրանց դպրոցական ուսումնական տարին զորավոր ձևով պաշտպանես իրենց, Տեր, ամեն չարից պահես իրենց, Տեր Աստված, քո խաղաղությունը տաս եւ օրհնես իրենց եւ աղոթում եմ, Տեր Աստված, իմաստություն, հանճար եւ գիտություն ավելացնես իրանց մեջ։ Ամեն մի ծուլությունը իրանցից թող հեռանա եւ ամեն տեսակ թուլությունները եւ չեմ կարողը թող գնա, թող միայն լինի այո, ես Քրիստոսով կարող եմ։ Եվ Տեր, թող նրանք հաջողվեն եւ հաջորդ ժամանակների պրեզիդենտներ, որպես առաջնորդներ ազգի, որպես եկեղեցու առաջնորդներ, թող որ կանգնեն Տեր հավատքի մեջ։ Հայր, աղոթում ենք, կրթիր եւ դաստիարակիր սովորեցրու իրանց, Տեր, թող իրանք լինեն երկրի մեջ օրհնյալ, իրենց աշխարհի գիտության մեջ օրհնյալ լինեն, Տեր, եւ իրենց անձնական հոգեվոր կյանքի մեջ օրհնյալ լինեն։ Եվ հատկապես Տեր, աղոթում եմ սիրելի քրոջս Նվարդի համար, Տեր Աստվածս, եւ բոլոր մեր քույրերի համար, եղբայրների համար, որոնք դասավանդելու են, Հայր, աղոթում եմ, որ քո աստվածային ձեռքը լինի իրենց վրա, Տեր։ Տեր, խնդրում եմ քեզ, մեծագույն համբերություն տուր, քո սիրտը տուր, որ կարողանան Տեր ծառայեն քո զավակներին, Աստվածս։ Որ այն տեղերը, որտեղ երեխաները անգամ սխալ են եւ գիտակցաբար, թող քո զավակները, քո ծառաները, Տեր Աստվածս, կարողանան իմաստության հոգիով իրենց դասավանդել, Տեր Աստվածս։ Շնորհակալ ենք։ Օրհնիր իրենց, Տեր, եւ իրանք ժամը օրհնիր, որ պիտի գնան վայելեն, եւ Տեր, մենք քեզ փառք ենք տալիս եւ քո ապահովության ձեռքերի մեջ ենք անցնում իրենց, մեր Տեր Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։ Հավատացեք, սիրելիներս, սպասեք, մի գնացեք։ Հավատացեք, որ այս երեխաների հետ մի մեծ խումբ աշխատեց եւ ես ուզում եմ հատուկ շնորհակալություն ասենք։ Սպասեք, երեխեք ջան, մի գնացեք, որտեղ էսա դուք էլ հիշում եք, չէ՞ ովքեր են ձեր դասատուները։ Կարմիր խմբի դասատուները ովքեր էին։ Ալան, ուր Ալան։ Ալայի համար մի հատ ջերմ ծափահարություն։ Անին ու ձերը։ Լավ, ուրեմն Անի համար էլ մի հատ ջերմ ծափահարություն, Անին է, կապտուկ խումբը, չէ, որն է, Պինք, այո, և մյուս դու կանաչն է, ով էր ձեր դասատու։ Ալան։ Ալային ծափահարել եք, ուրիշ։ Էլ ով էր։ Կարին է։ Այո, Կարին։
Եվ իմ կինը Կարինեն, որ շատ հրաշալի կերպով կազմակերպեցին եւ ուզում հատուկ շնորհակալություն ասեմ սիրելիներ, եւս մի քանի հոգու ուզեմ մեր Անիին շնորհակալություն հայտնել մեր գործընկերների ճամբարին, որ հրաշալի կերպով ծառայեց իր կողակցի Արմանի հետ եւ շատ հրաշալի ժամանակ ունեցանք, շնորհակալ ենք ձեզ, թեթև ձեզով մի քաղցներ ջան։ Ուզեմ շնորհակալություն հայտնել մեր սիրելի Լուիզային եւ Արթուրին, որ Արթուր ջան որտեղ ես։ Գործի արարը։ Շնորհակալ ենք ձեզ, Աստված օրհնի ձեզ, Արթուր ջան, քո մասին ենք ասում այստեղ։ Տեր օրհնի ձեզ։ Եվ իհարկե շնորհակալ եմ բոլոր մեր քույրերին, որոնք որ թե խոհանոցում եւ թե տարբեր բաների մեջ ծառայեցին եւ իսկապես սա Աստծո օրհնություն էր։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ, եթե մեկ իրեն մոռացա ինձ ներող կրնեք, եկեք ջերմ ծափահարությամբ մեր երեխաներին ուղարկենք։ Գնացեք։ Տերը ձեր։ Գնացեք, արի սիրուն ջան։ Կամաց։ Եվ հիմա, քանի մենք մեծերով ենք, մեզ խանգարող չկա, եկեք լուրջ բաներից խոսենք։ Ես ուզեմ այստեղ հրավիրեմ իմ շատ սիրելի քաղցր Սամ Ալբանյան եղբորը, որ այսօր Աստծո խոսքով մեզ պիտի կիսի բաժնեկցի, իր ժամից մենք շատ գողացանք, բայց հույս ունենք, որ Աստված անգամ ամենափոքր խոսքերի մեջ մեզ շատ առատություն կտա։ Ամեն։ Խնդրեմ։ Բարևում ձեզ։ Dans la maison de mon père, il y a de la joie. Գիտեք ինչ ասի։ Չի հասկացաք։ Դուք չեք խոսում ուրիշ լեզուներ։ Dans la maison de mon père, il y a de la joie. C'est les Français-Renov, իմ հայրենիստանը մեջ, ուրախություն կա։ Իրապես երբ որ հոսենք, քույրերով եւ եղբայրներով մենք ուրախ ենք, այնպես չէ։ Քանի որ Հիսուս մեր մեջ կփնագի, Աստծո հոգին մեր մեջ կփնագի, եւ մեզի կմիացնե, մեզի ուրախացնե եւ ինչ բաներ որ շաբթվա մեջ ապրեցանք, հոս երբ որ գուքանք, իրավնե հույս կառնենք, զորություն կառնենք եւ կնորոգվենք, Աստծո խոսքեն կնորոգվենք եւ այդպես նորոգված կսկսենք նոր շաբաթը, նոր ուժով։ Եվ ասիկա միայն բան մտչև, exercise մտչև, որ ասենք թե մեր մտքի մեջ կլա, կամ մեր կամքով կլա, հաբա Սուրբ Հոգին գնահատիկա, եւ որ իրեն լման կհանձնվենք։ Ամեն։ Ամեն։ Աստծո խոսքը ուժ է, զորություն է, կյանք կա։ Ամեն։ Մասեվամորտներու եկեղեցիներն մինչև էջ ամեն։ Ամեն։ Ուրեմն եկեղեցիմը պաշտամունքը շատ երկար կդեվերորմը, ճիշտ այսօրվա պես։ Չէ, շատ երկար չէ, դակավի նորը սկսանք։ Ուրեմն Հակոբիկը հոնդեղ կսկսի ցանցրանալ։ Եվ կսե, մամա ջան, վստահ ես, որ երկինքի երթալու ճամփան միակ այս է։ Այսինքն պետք է հոս կենամ եւ ասիկա հանդուրժեմ։ Չէ դրաս, անշուշտ է ոչ։ Վերջը Հակոբիկ քիչ անտին ճամփան երթային եւ ոնդեղ գերասներ տեսավ ցանկապատեն եւ տեսներ որ ոնդեղ ինչ համով էր եւ քաղեց եւ սկսավ ուտել։ Եվ շուտով իրեն մորակույրը իրեն սա Հակոբիկ։ Գիտես սուկիրքի ինչ կսե կողնալու մասին, կողերու մասին։ Գմտածի Հակոբիկ եւ Վարդյան կսե այո, սուկիրքի մեջ կսե որ այո, այսօր իմ հետը ստրախտի մեջ պիտի ըլլաս։ Գիտեք ով է սավարի։ Ուրեմն լավ գիտեր իր սուկիրքը, դիրակտորյան, մեր բստիկներ որ հիմա կացին գսորվին Աստծո խոսքը եւ վերջի վերջը պիտի կործածեր, գիտեք, լավ ձևով։ Ամեն։ Ամեն։ Մենք շատ կհավատանք Թամար եւ ես բստիկներու, մանուկներու ավետարանչության։ Եվ ինչ որ անոր մեջ եփած է կսենք բստիկուց մեր ծնողները, մեր իմ հորակույրս, իր մայրը միշտ բստիկներու ուսուցումի մեջ եղած են եւ գսիրեին մեզի բատմել եւ հավաքել տրածներու բստիկներ, փերել, բարի խմբակներ անել եւ Աստծո խոսքը անոնց տալ։ Եվ միշտ կհիշենք որ հիմա կսերմանենք վերջը պիտի հնցենք, հիմա կսերմանենք վերջը։ Ես կհավատամ, որ այսօր է կհնցենք։ Միան աբակային չէ, որ պիտի հնցենք, ապա այսօր նույնիսկ պիտի հնցենք, մենք սերմանելով մենք պիտի հնցենք։ Եվ Սուրբ Գիրքը լեցուն է հավատքի հերոսներու պատմություններով։ Եվ երբ որ անոթ կգարտանք, մենք իրական զորություն կստանանք, քաջություն կստանանք եւ Աստված կխոսի այդ պատմությունը։ Բարապտեղ չեն կրված
այդ հրաշքի պատմությունները։ Եվ այսօր ուզեմ անդրադառնալ Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի պատմության։ Քանի օգներոս գիրիշեն կամ գինեն Սեդրակ, Միսակ, Աբեդնագով։ Վաու։ Ես շատ գսիրի այս երեքին պատմությունը, քանի որ Սեդրակ ամոմ ունեինք։ Եվ միշտ Սեդրակը գհիշեի, բայց Աբեդնագով է, Միսակ մնակավոս ապելյան եղբայրս։ Բայց Աբեդնագով չէ, քանի որ Աբեդնագոն բան էր, Նաբուկոդոնոսոր թագավոր անունը դրած էր, այսինքն Աբեդնագո իրենց չաստվածին ծառա նսել է։ So այդ անունով փոխած էր այս իսրայելացիներուն անունները եւ տված էր Բաբելոնի անուններ, չաստվածներու բաշտողներու անուններ։ Եվ այս երիտասարդները եկած էին Հրեաստանեն, իրենք քերի բռնված էին, բերված էին Բաբելոն, որպեսզի թագավորին այդ խումբի մեջ զինվին կամ պատրաստվին, train լան, որ անոնք օրգուսակալները լային այդ բոլոր գայսության մեջ։ Դանիել Մարգարենը, որ գարտան Դանիելի գիրքի մեջ, ինքն անոնցը մեկն էր, իր ընկերներն էին իսրայելացի։ Ուրեմն այս Սեդրակ, Միսակ, Աբեդնագով շատ զորավոր թիրք բռնեցին, քաչ թիրք բռնեցին, որ երբ որ գարտան Դանիելի երրորդ գլխում մեջ գտեսնենք անոնց հոգին, գտեսնենք անոնց քաջությունը։ Եվ ուրեմն ինչ եղավ։ Նաբուկոդոնոսոր թագավորը, լսենք Նաբուկոդոնոսոր։ Ավելի արագ, Նաբուկոդոնոսոր։ Բրավո։ Արաբերեն Նաբուխադնասր։ Խադնասր։ Ուրեմն Նաբուկոդոնոսոր թագավորը, որ մհբարդացավ, խոշին քնած գաղափարը, որ արձանը 90 ոտք, 90 foot, guys, 20-30 մետր բարձրությամբ արձան մշին է եւ այդ արձանին երբ որ նվագախումբը նվագել բոլոր ժողովուրդը պետք է խոնարհեր եւ բաշխեին արձանին եւ այդ անելով ինքը պիտի փառավորվեր, ինքը պիտի մեծարվեր եւ ուրեմն իր парքին համար ստեղծեց այս բաշտամունքը եւ Սեդրակ, Միսակ, Աբեդնագով որոշած է որ իրենք միան զաստված կբաշխեն, ոչ թե գուրքեր։ Ուրեմն երբ որ նվագախումբը սկսավ, այդ իշխանները, որ նախանցեին այս իսրայելացիներուն, նայեցան, որ Սեդրակ, Միսակ եւ Աբեդնագոն չխոնարեցան եւ չբաշխեցին այս արձանը։ Շուտով կացին եւ ըսին ով թագավոր։ Այս մարդիկը քեզի բանի դեղ չեն դներ։ Քու աստվածները չեն բաշխեր։ Քու գանքնած արձանից երկրպագություն չեն աներ։ Քեզի բանդեղ չեն դներ, քու աստվածները չեն բաշխեր եւ գանքնած արձանից երկրպագություն չեն աներ։ Քեզի գար համար են։ Թագավորը շատ զայրացավ, բարգացավ եւ շուտով երկովը բերել դվավ այս երեքը եւ ասավ. Գիտեք, որ եթե երկրպագություն չունեք, ցեզի գրադի հնոցի մեջ պիտի տնեմ։ Քանի որ ադեր իր դրած բադիժը հոմբիդին է, պիտի այրիկ։ Ով է այն աստվածը, որ ցեզ իմ ցերքես պիտի ազատե։ Վաու։ Սեդրակ, Միսակ, Աբեդնագով բարձեցին իրենց որոշ թիրքը եւ գարտանք հոնդեղ, որ դեսե աստված մեզի կարող է, մեր աստվածը մեզի կարող է գրագեն ազատել, քու ցերքելալ պիտի ազատե, բայց եթե նույնիսկ չազատե, քեզի հայտնի է ով թագավոր, որ մենք քու աստվածները չենք պաշտել եւ քու գանքնած ոսկի արձանի երկրպագություն չենք գնել։ Զորավոր թիրք, այսօր ոչ մենք զորավոր թիրք կբռնենք, երբ որ մեր առջև որոշ challenge-ներ կան, եւ եթե քիչ այսան compromise չնենք, գիտենք որ մեզի համար շատ լավ է կյանքը։ Բայց գիտենք որ եթե զորավոր թիրք բռնենք, պիտի գործընծնենք ամենից։ Եվ իրենց ինչպես գրցան մեկը մյուսին գավել, որ մենք չենք կրնալ այդ տեսակ մեղք գործել մեր Աստծո թեմ, մենք պիտի անոր հավատարիմ մնանք։ Թագավորը զայրացավ դեսե 7 անգամ ավելի զորավոր գրգին ու գրգին զորացուց այդ գրագին հնոցին զորությունը եւ իրենց հոնդերնեց։ Հոնդեր նետողները անգամ այդ զինվորները բռնեցին եւ նետեցին այս երեքին, իրենք նետած ժամանակին այդ շատ զորավոր էր գրագին զորքը, իրենք այրեցան։
Բայց այս երեքը որ մեջ մտան, գրագի մեջ բդդելու սկսան։ Եվ թակավորը դուրսեն գտիդեր, որ գրագի մեջ մարդիկ կան կբդդին։ Եվ կսեք, ես 3 հոգի չնետեցի այնտեղ, ինչու 4-րդ մը գա, որ այդ գրագի մեջ կբդդի։ Անոնք ոչ թե կբդդի, վնաս չեն քաշեր, եւ կսեք 4-րդ անցին թեմքը Աստվածներու որդի կնմանի, անոր 30 Իսուս on իրենց հետ էր, Աստված գրգած էր, դերոջը հրեշտարի, Իսուս ինքը, որ իրենց հետը բդդեր այդ գրագի մեջ։ Կսե մոտեցավ ոնդեղ, և սավ ով պարցրել աստուծին ծարաները, Սետրակ Միսակ Աբեդնագով թուրս եկեք ու հոս իմ արջևս ներգայացեք։ Անոնք ալ թուրս եկան և անոնց պամը չեր եղած։ Ոչ անոնց մազ այրած էր, ոչ անոնց հակուստ այրած էր, ոչ ալ գրագի հոտ կար իրենց վրա գսե։ Շատ կստակ մանրամասը դերոջը խոսքը կբացատրե։ Եվ Նավուքոդոնոսոր հոնդեղ կսկսի Աստծո փառք տա։ Կսե օրհնյալը լա Սետրակ Միսակին և Աբեդնագովին Աստվածը, որ իր հրեշտակը ըրգեց և իր ծառաները ազատեց։ Ինչու համար։ Եվ կսեոն, վասնզի անոր աբավինելով թակավորին խոսքը անարգեցին, իրեն այսինք խոսքը անարգեցին, ու իրենց մարմինները գրագի դվին, որբեսի իրենց աստուծմեզ ատ ուրիշ աստուծո ծառայություն ու երկրպագություն չնեն։ Ինքը շատ լավ հասկացավ իր տասարը, Նավուքոդոնոսոր թակավորին։ Եվ ուրեմն կսե ասկե հետո կսե, ամեն անոնք, որ Սետրակ Միսակ Աբեդնագովի աստուծուն թեմ սխալ բան ասեն, անոնց մարմինները գդոր բիդելան և անոնց տունը աղբանոց բիդելան։ Թող դերը պարավորվի, գիտեք, մեր հավատարմությամբ, մեր կաչությամբ։ Քանի որ ժողովուրդներ գտինեն, մեր տրանցները գտինեն, ինչպես կապրինք, որ չապ գսենք մեր, գաբրինք մեր ասածը և որ չապ հավատարիմ մնանք մեր աստուծուն։ Քանի որ ադկա շատ հստակորեն պիտի բատկամե, պիտի քարոզե իրենց և անոնք պիտի սկսին ասել, որ անոնց աստվածը շիտակ աստվածն է։ Անոնք շիտակ աստուծուն կպաշտեն և կպատվեն։ Մեծը սպարնալիքն, մեծ վախն։ Այսօր մենք դարբեր ապրումներ ունենանք, դարբեր փորձառություններ ունենք, մեկս մյուսինը իրարու չի նմանիր շատ, թեպետ մեր փորձառությունը մարմնավոր է, այս աշխարհի վրա է, այդ սպարնալիքները մեզ կվախցնեն ատեններ, բայց եթե մենք հոգևոր ենք, եթե Աստծո հոգին ունենք մեր մեջ, որ կբնակի, Աստծո խոսքը մեզի կսորվեցնե ինչ թիրք բռնեն, այնպես չէ։ Մեզի կսորվեցնե իր հետ ունեցած մեր հարաբերութենեն ճշմարտություններ առնել և ապրիլ անելով։ Ամեն օր պետք է խնդրենք, դեր, այսօրվա ասպարեզը դարբեր է, այսօրվա քիչ challenge-ը քիչ դժվար է, ես ինչ պիտի դեմ այսօր մեջ, և դերը մեզ մի խոսի, խոստացել է մեզի հետ լալ աշխարհի մինչև վերջը։ Ուրեմն ամեն օր մեզի պիտի դա այդ ճշմարտությունը, այդ փանալին, որ մենք կարենանք գործածել այն օրվան համար և մոնդեղ բռնել որոշ թիրքը հավատքի մեջ և ասել դեր ես կստանամ ասիկա քեզ մեջ և ասիկա է որ պիտենեմ։ Եվ երեկվա որոշումը թերևս այսօր այդչափ իզորու չէ, այսօր թուն պետք է նորոգես քու բռնած թիրքդ։ Թերևս թուն երեք որոշ բարակաները աստված լալով սեր որ հոգ չէ քիչ մնալ մոխրակույն սուտ մխոսին ոստեղ։ Մեկը պիտի չի վնասվի, մեկը պիտի չի գիտնա, աստվածադին կողմես է։ Թերևս երեք այդչափ հասուն չէ իր որչափ այսօր, իր խոսքը այսօր թերևս դարբեր ձևով քեզի բացատրե ինչ որ երեք կփորձեիր հասկանալ, այսօր ինքը քեզի նոր լույսը պիտի տա եւ նոր հասկացություն պիտի տա։ Եվ ես կհավատամ, որ որչափ մտերմանանք իրեն, անչափ ավելի իր խոսքը պիտի բանանացի։ Ամեն ինքը իր խոսքը մեզի հասկացնող, իր Սուրբ Հոգին մեզ պիտի հասկացնի։ Ուրեմն նեղության օրը, երբ որ թուլնաս կսե ուժդ քիչ է։ Նեղության օրն է, դժվարության օրն է, որ կփորձվենք, այնպես չէ։ Եվ ո՞ն է որ պետք է գիտնանք ճիշտ ինչ քայլերան, աջ կամ ցախ, արջև կամ ուր պիտի գնանք, բայց պետք է իմանանք իր մեջ։ Եվ այդ նեղության օրը, երբ որ հանգիստի մեջ չենք, ոնդեղ պիտի հասկանանք, որ դեր ես քեզի պետք ունիմ, չեմ ուզեր ուժս քիչնա կամ թուլնա, ես կուզեմ
այսօր նոր ուժ ստանալ քեզ մեն եւ դու ինձ պիտի օգնես փառքը քեզի եւ այսօր չեմ դեռ գործի մեջ բոսը կամ ուրիշներ կամ որ ծևումը կոնտրոլ գնեն քեզի աս չնես նասիգա չի գա կամ եթե այս ծևով ապրիս որոշ շահեր դի գործընծնես եւ այլն վստահ ամեն օր ունիկ կարգը որոշումներ արնելիք եւ դեռ ուզե որ հավատարիմ գտնվենք այդ բզդիկ բաներու մեջ Թերևս կսես որ բզդիկ բանն է հոգ չէ եթե աչքս կոծեմ ինքնալ աչքս կոծեմ աստվածը կհասկանա բայց դեռ ուզե որ ամեն ինչի մեջ մենք կատարյալ թիրք մտնենք որոշումը արնենք իրավական ինքը պիտի պատվվի եւ ինքը պիտի փառավորվի եւ իր կյանքն է մեր մեջ որ կապրենք իր կյանքն իրեն համար կապրենք So անցերնից հարաճ պետք չունենք միշտ թրելու, պետք չունենք մեր շահերը մտածելու, կամ ինքը արդեն կմտածի մեր շահերը, ինքը արդեն մեզի կուզե օրդնել և ինքը մեր գողմեն է, ամեն, So չի մտահոգվինք, որ ինչ պիտի լավաղը, ինչպես պիտի լավ, ինչպես, կայն որ ինքը պիտի հոգա, և վերջի վերջո այդ մեր իրեն եք ունեցած այդ սերտ հարաբերություն մեզի շատ պիտի օգնի այդ որոշումներու մեջ։ Մի վախնակ կսի անոնցմե, որ մարմինը կսպանեն, ու չեն կրնար հոգինը սպաննել, ապա ավելի վաղցեք անգել, որ կրնա հոգին ու մարմինը կհենի մեջ գործնցնել, որ մենք պիտի վախնանք, ով է մեզի աստուծմե պետք է վախնանք, աստված է որ պիտի թադե, և ինքն է որ իր մեր միան պետք է վախնանք, և ոչ սատանային, ոչ ժողովուրդներեն, ոչ մեկ են, ապա աստուծմե, ուրեմն վտանգի կամ վախի մեջ, մենք դերոջը գտիմենք, ինքն է որ ինքզինքը կհայտնե, Եվ բեք չունենք մենք մեր անձերը արջևնելու և մեր ավական շտկելու, ինքը դի շտկե մեր ավական։ Ամեն, մեր շուրջը գտնվող թշնամիներ կան, մանավանդ երբ որ ուզենք աստծո գործը անել։ Ես գիշեմ այս անցյալ դարվա մեջ հիանալի արտնության ժողովներ կունենային երիտասարդներու խումբ եկած եկեղեցի մեջ և Աստծո մեր հայրիկին ուրախությունը գդոնեինք միասին և գխնդայինք և ուրախ էինք, սատանան ուրախ չէր։ Սատանան սկսավ մենք երկու հոգիներու մեջ պամպասանք սկսի։ Եվ արդեն հաջորդ օրը Facebook-ի վրա էր, հաջորդ օրը տելեֆոններ աշխատծված էին, ինչու համար, կան որ Սենտ Անտուանի եկեղեցի մեջ ուրախություն կա։ Թամար և ես Ինչ մներմեցանք, ինչու համար ասիա կբադայի, հիանալի աստված նոր ծևով գաշխանի ուրախություն կերավ երեկվա կիշերվա արդնության ժողովին և մենք ուրախացանք, դերը օրտնեցին երկար ժամանակ, ոմանք կեդինը ծունգի կալու, ոմանք ոտքի վրա, բայց սատանան ուրախ չէր։ Եվ մեկ երկու հոգիներ ասանք, աստված է, որ ինչու անոնք ուրախ են և մենք ուրախ չենք, կասկնակ։ Եվ վերջը նադիկա ծավ կպատճար է և ինչպես նեղություն հարաճ կուքա։ Չեմ ասել, որ անպայման մեր թշնամիներն է, բայց թշնամին չսիրեր, երբ որ Աստծո ժողովուրդը միապան է, երբ որ Աստծո ժողովուրդը ուրախ է, երբ որ Աստծո ժողովուրդը հաճող է կամ օրհնության մեջ է, չսիրեր ուզե անոնց ընկճել։ So մենք պետք է պատնեշին վրա գնանք, աղոթքով և հավատքով թեմ տնենք սատանային այդ բոլոր թավերուն և հարցակները։ Եվ ամոր համարալ հասնություն պետք է, քաջություն պետք է, և աղոթքի կյանքի մեջ ըլլալ պետք է։ Ուրեմն, իրենց դուրսեն գնային այս ընկերները, գնախանցեին, անշուշտ գնախանցեին, և կացին և ապաստանությունները մատնեցին, բայց վերջի վերջո Աստված նույնիսկ ալկա կործածեց, որ անոնք բարձրանան, անոնք և դերոջ անունը փառավորվի։ Նաբուկոդոնոսը չեմ ասել որ ապաշխարեց, բայց ինչպես փոխվեցավ իր գեցվածքը այս իսրայելացնու դեմ։ Այսօր եթե քեզի գադեն, որ կգտնվիս կամ թշնամիներ ուսանալսեն ուրախ եղիր, որ Հիսուսի ադերին նախանցեցան, ադեցին, խաչեցին, եթե իրեն կպատկանենք այսօր մեզի ապիտատեն, պիտի հալածեն, նեղություն պիտի տան, բայց հաստատ կեցիր, քաչ եղիր, հավատարիմ եղիր, հավատարիմ եղիր։ Բզդիկ բանու մեջ հավատարիմ եղողը կսե մեծ բաներու վրա հավատարիմ իրի կեցնեմ։ Գուզեմ վերջացնել, բատկամը գեզրագացնեմ, բայց աս բատմությունը կացեք և գարդացեք, իրավես, 12-րդ գլխու մեջ է։
Եվ շատ բաներ կան, ամեն ադեմ որ կարդամ դարբեր բաներ ինձ կխոսին, այս անգամ երկու գրակներ, դեսա գրագի պատկամներ ասոր մեջը։ Ուրեմն երբ որ գրագի հնոցի մեջ կնետվին, ասենք առաջին գրագը հալածանքի կամ դժվարության գրագը դա։ Այսօր ամեն մեկերից ունենք հալածանքներ, ունենք դժվարություններ, թշնամություններ եւ դերևս այդ գրագը չես կրնար չանցնին մեջ են պետք է ներվի սալոն մեջ։ Ոմանք կան որ դարիներ այդ տեսակ գրակներու մեջ են, դժվարություններու մեջ են, բարականերու մեջ են, որ իրոք գրակ են։ Եվ թերևս ուկա ադիգա աշուտ ես կհավատամ եւ նորեն գսեմ այդ դժվարությունները, հալածանքները դերոջից չեն, թշնամիից են։ Սատանան է որ ուզե չարչարել մեզի, Աստված հրաման կա, Աստված չուզեր որ մենք չարչարվենք, բայց բարի գործագից կնենք։ Ամեն բարի եւ գադարյալ դուք դերոջմեն եք ասել, մեր դերը, մեր հայրիկը մեզի չարություն չի վրկել։ Ամեն։ Մեզի կսիրե եւ գուզե միան բարի կնել որտեն, բայց քանի որ չար աշխարհի մեջ են, գարդոնե որ գարդու բաներ մեզի բադահին եւ դժվար բաներ կբադահին։ Ես գիտեմ ընտանիքը անցյալ երկու տարի առաջ ունեին անուշիկ աղջիկը որ բսագեցինք, մեկ տարի հետո anniversary-ին աղջիկը ունեցավ աղջիկ զավակն եւ մեկ շաբաթ հետո գլխուցավ ունեցավ եւ անմիջապես մահացավ։ So հեսան մանուկը ցերկը կացինք եւ ուղարկավորություն ունենք։ Հավատացյալ անուշիկ զույգ ամենք սկսենք դեր ինչու համար, ինչու այս բանը կբադահին է։ Աղջիկան հայր մայրը հավատացյալ, նույնիսկ քարոզիչ մարդը, ինչու համար։ Մինչև այսօր գսե ես թեր շատ բաներ ունիմ սորվելիք դերոջ մե, եւ գիտեմ որ ինքը արտոնեց։ Արցունքոտ, բայց նաեւ խոնար դերոջ արջև, գիտեմ որ երկինքն է, դժվար է, գծավին, բայց այդ գրագի մեջ են կանցնում։ Չեմ ասել այսօր մեր գրակներ անոր նման են։ Շատ դժվար բաներ կան այս աշխարհի մեջ։ Անհասկանալի բաներ կան, որ մենք հասկանանք։ Բայց երբ որ մեջ ենք անցնենք դժվար է թերևս, բայց այդ հալածանքի մեջ դերը խոստացած է մեզի հետ լավ։ Ամեն։ Ամեն։ Ինքը մեր աճ կողմն է։ Պիտի չսասանի։ Ինքը իմ բրգիչս է, իմ ամրոցս է, իրեն ինքը հետս է։ Եսայի 43:3 է, երբ գրակի մեջ են քալես, պիտի չայրիս, փոցը քեզ պիտի չփրկեցնե։ Անոնք վնաս անգամ չի քաշեցին Սեդրակ Միսակ Աբեդնագոն։ Գավադաս գրակի մեջ է, բայց դեր գրակի հոտ պիտի չկաբրայես։ Գինը ասավ որ գիտես ահագին փորձություններ կան կյանքիս մեջ, բայց դերը ինձի հագցուցած է ռենքոտը, որ կարծես թե անցրևը գուկա եւ դսանի եւ եթե նույնիսկ չեմ զգար։ Այն տեսակ անհսկամություն պիտի դա քեզ, եթե հավատաս այդ դժվարությունների մեջ են անցած ադենդ։ Կամ դերը քեզի հետ է, քեզի պիտի չդաբալի այդ դժվարությունը, այդ դժնամին հարցակումը կամ գրակը։ Իսկ երկրորդ նյութը, երկրորդ գրակը, որ ավելի գսեմ հավիդենական մահը կներկայացնի ծևով այս գրակը, որ վտանգավոր բան է, որ ամեն մարդ ծևով կնդեմ եղած է այդ մահվան, քանի որ մեղքի մեջ ծնած ենք, եւ մեղքին վարձքը մահ է, դժողքի գրակը, ամեն մարդ քանի որ Աստծո հերու թադաբարդված է եւ այդ մահը եւ այդ գրակը դսպասե իրեն։ Բացի անոնց մեր որ իրենց հավատքը Հիսուսի վրա կտնեն։ Մեղքին վարձքը մահ է, բայց Աստծո ծրի վարկևը հավիդենական կյանք է։ Ամեն։ So Հիսուսի փերած փրկություն երբ որ կընդունենք, այդ մահը պիտի չճաշակենք։ Այդ կե մենք զերծ պիտի մնանք։ Եվ այսօր փառք Աստծո։ Ամեն անոնք որ այսօր ունին այդ կյանքը իրենց մեջ եւ սկսած են հավիդենական կյանքը ապրիլ եւ այդ գրակը պիտի չճաշակենք։ Ամեն։ Բայց շատեր կան որ շուրջերնից են։ Գսկակ որ իրենց գրակը, գսկակ որ այդ desperation-ը որում մեջ են գործված։ Ինչպես կրնանք մենք ուրախ կլանք, այո ուրախ կլանք, հայրիկիս տան մեջ ուրախություն կա, բայց նաև դերը
կտեսնի այդ բոլոր գործվածները եւ քեզի եւ ինձի կղրկե, որ անոնց կրակեն ազատենք։ Եվ հիմա է ժամանակը։ Հիմա է ժամանակը։ Եկեք կոչենք մեր աչքերը։ Դեր շատ ուրախ ենք քո ներկայության մեջ։ Շատ ուրախ ենք, Տեր, որ մեզ կփրկես։ Շնորհակալ ենք, որ մեզ կբժշկես։ Շնորհակալ ենք, որ մեզ կազատագրես։ Շնորհակալ ենք, որ մեզ ուրախություն կտաս, ցնծություն կտաս, քանի որ քո մեջդ մենք ունենք այդ հավիտենական կյանքը։ Տեր, այսօր մեր մեջ գտնվողներ կան վստահ են, որ ունին հալածանքներ, ունին դժվարություններ, տարբեր տեսակի փորձություններ եւ փորձառություններ։ Դեր գաղութ եմ հիմա, որ քո Սուրբ Հոգիով մտքաս եւ ցույց տաս, որ դու մեզի հետ ես։ Իմանուել, Աստված մեզ հետ, դու մեր հետ ես։ Նույնիսկ եթե գրակի մեջ ենք անցնի, դու մեր հետ ես։ Եվ շնորհակալ ենք, Տեր, որ դու հրաշք ես մեզ համար։ Շնորհակալ ենք, փրկիչ, դու փրկիչ ես, դու Աստված ես։ Դու սեր ես եւ դու բարի ես։ Շնորհակալ ենք, Տեր, որ հոս ներկա ես եւ քանի հոգիներուն անձերը փրկած ես, գրագեն։ Եվ դակավին այդ գրագեն փրկելու բիզնեսի մեջ ես, Տեր։ Քո Սուրբ Հոգիով կխնդրեմ, որ ամեն մեկուսով Տեր ավելիով anointing-ես հիմա, ավելիով լեցնես, որ մենք կարողանանք գիտնալ այդ կարևորությունը, որ մենք կորցն ունի կնելիք, մարդիկ գրագեն ազատելու։ Որտեղ մենք չենք ուզել միան մեր անձերու մասին մտածել, Տեր, կուզենք մտածել, որ ինչպես մեր շուրջը մարդիկ կան կգործվի առանց քեզ գիտնալու։ Տեր, ողորմե մեզի։ Շնորհակալ ենք, Տեր, որ դու միշտ մեզի հետ ես։ Հիմա կուզենք մեր ձեռքերը ավելի քեզ երկարել եւ ասել, Տեր, ես քո գտեմ։ Ավելիով լեցուր ինձ, ավելիով պատրաստ ինձ, որ քաչ լինեմ, քաչ վկա լինեմ քեզի համար, Տեր։ Այո, Տեր, ահավասիկ, իմ անձս, իմ սիրտս, իմ հոգիս, դու ես իմ ամեն ինչս։ Հալելույա, եկեք ոտքի կայնենք։ Հալելույա, Տերոջ օրհնենք։ Մեզի Հիսուս հավիտենական կյանք կտա եւ հարություն առնել պիտի տա գսե մեր վերջին օրը կյանք եւ ավելի կյանք եւ հավիտենական կյանքը այսօր ամեն մեկուս մեջ սկսած է արդեն եւ ուզեմ որ երկիր իջնա մեր կյանքերու մեջ կհավատաս որ ամեն օր կրնանք մենք երկինքը ապրիլ երկրի վրա ես կհավատամ անոր պիտի կատարվի հրաշքներ քո աղոթքներով որ դերն է ինք պիտի կործածե քեզ հալելույա ես եմ հարությունը եւ կյանքը թեև մերնի պիտի ապրի ամեն անոնք որ կհավատան ինձ հալելույա շնորհ կրե հիմա Տեր Հիսուս թափեք Սուրբ Հոգիդ ավելի զորավոր ցերով Տեր Հիսուս եւ պետք ունի ցայնը բարձրացուր իրեն ես Տեր ուզեմ ավելիով ընդունել քեզ իմ կյանքիս մեջ Պակաս բաներ կան ավելիով լեցուր ինձ Տեր ես կարիք ունեմ ավելիով լեցվելու քեզանից Վայ ինձ իմ ինսեր դերը քեզ տեսնում է և ինչ ժամանակ որ վատնած ես մինչև հիմա ինքը անոնք ամենը պիտի ետին թողելով քեզի հարաճ տանի և նոր opportunity-ներ պիտի բանա քեզի համար վստահիր իրեն մի խեղճանար ժամանակս անցավ համը չկատարեցի ինքը կարող է ենելու շատ ավելին հիմա կնե
Տեր քո խոսքը ասում է, որ քո երեսը չարագործների դեմ է, որ նրանց հիշատակը ջնջես։ Բայց արդարները աղաղակում են և դու լսում ես և նրանց փրկում ես իրենց բոլոր նեղություններից։ Սիրելիս խոսիր Տիրոջ առաջ, խոսիր, աղոթի նրան, մի սպասիր, որ մեկը քո փոխարեն աղոթի, մի սպասիր, որ ես կամ որևէ մեկս առաջնորդենք ձեզ, քո աղոթքը բարձրացրու Տիրոջը, որտեղ Աստծո խոսքն ասում է, նա լսում է իր արդարների աղաղակը և փրկում է իր բոլոր նեղություններից։ Եթե այսօր քո սիրտը կոտրված է, Աստծո խոսքն ասում է, Տերը մոտիկ է սրտով կոտրվածներին և փրկում է վշտաբեկ հոգիներին։ Նա փրկում է քեզ, քո սիրտը, որ կոտրված է, նա բժշկում է քո հոգին։ Թեև արդարների նեղությունը շատ է, բայց Տերը այդ բոլորից ազատում է նրան։ Տերը պահում է նրան բոլոր ոսկորները և նրանից ոչ մեկը չի կոտրվի։ Չարությունը կսպանի ամբարիշտին և արդարին ատողները կդատապարտվեն։ Տերը փրկում է իր ծառայի անձը, կարող ես ասել, Տերը փրկում է իմ անձը, ասա ինձ հետ բարձր, Տերը փրկում է իմ անձը, Տերը փրկում է իմ անձը, Տերը բժշկում է իմ մարմինը, իմ շունչը, իմ հոգին, նա երես չի դարձրել ինձանից, նա շատ լավ գիտի իմ կյանքը և ասում է, և բոլոր նրան ապավինողները չեն դատապարտվի։ Կարող ես ձեռքդ բարձրացնել և ասել, Տեր, ես քեզ եմ ապավինում, չեմ ամաչելու։ Եթե իմ դեմ էլ որոգայթ արեցին, եթե սխալ են եղավ, եթե մարմինս խոցվեց, եթե հալածանքի մեջ եմ, եթե անգամ այդ կրակների միջով եմ անցնում, ես ամոթով չեմ մնա, որովհետև դու ինձ հետ ես, Տեր։ Հալելույա։ Դավիթ ես վստահությամբ կարող ասել, որ եթե մահվան շուքի ձորից էր անցնեմ, չարից չեմ վախենա, որովհետև Տերը ինձ հետ է, նրա ցուպը և գավազանը մխիթարում են ինձ։ Ամեն, հալելույա։ Դուր Տիրոջը փառք, դուր Տիրոջ ողջություն, դուր Տիրոջը մեծարան, կարող ես Տիրոջը ասել, Տեր, օգնիր, ես քեզ վստահ եմ, ապավինեմ քեզ։ Եթե ինչ որտեղ թշնամին քո միտքը խառնում է իրար, որ դու չապավինես, այսօր ժամանակն է, որ դու քո որոշումը կայացնես։ Հիսուսը չասեց, որ չեք ունենա հալածանք կամ որևէ խնդիր, դժվարություն, ասեց, ոչ, ունենաք։ Երկրի վրա նեղություն կա, երկրի վրա կրակներ կլինեն, չհասկացվող հարցեր կլինեն, դժվարություններ կլինեն։ Աստծո խոսքը ասում է, թեև մենք Աստծո որդիներ ենք, բայց մեռնում ենք ինչպես մարդկանց որդիները, թեև մենք քահանաներ ենք, բայց ինչպես սովորական աղախիների պես ենք մահանում։ Բայց գիտենք, որ այն ժամանակները, որի մեջ մենք ապրում ենք, եթե վստահում ենք Տիրոջը, մենք Աստծուն տալիս ենք կատարյալ իրավունք, որ նա գործի մեր կյանքի մեջ։ Եթե նա որոշի այսօր ինձ վերցնի, օրհնյալ լինի իր կամքը, բայց գիտեմ, որ հենց չի վերցնի, որտեղ գործ կա, ինձ բաները ասել, որ պետք է քանի տարիներ հետո կատարվեն, հանգիստ եմ։ Երբ որ Տերը Պողոսին հայտնվեց և ասեց, երբ որ կծերանաս, այն ժամանակ ուրիշը քո գոտին կկապի, կտանի ուրիշ տեղ, որ դու չես ուզում, նա վստահ էր, որ կայսրը չի սպանի իրան, որովհետև հենց ծեր չէր։ Կգա ժամանակը, որ կծերանա, վերցրու Աստծո խոսքը քեզ համար։ Կրակը պետք չի տեսնել, պետք է կրակի մեջ քայլողին տեսնել, պետք չի նայել ինչքան ուժեղ է, զորավոր է կրակը, այլ նայել նրան, որ ավելի զորավոր է, որ կրակի մեջ է։ Հալելույա։ Նա մեզ չի թողնի, նա մեզ հետ է մինչև աշխարհի վերջը, նա խոստացավ, որ մեզ հետ կլինի։ Ամեն։ Եկեք երկրպագությամբ Տիրոջ ներկայության մեջ մնանք, սիրելիներս, օրհնենք Տիրոջ սքանչելի անունը և փառք տանք իրեն իր հրաշալի գործերի համար։ Խնդրեմ Անում ջան, գաս այստեղ։ Միասին երկրպագենք, միասին երգենք և ովքեր որ աղոթքի կարիք ունեն և զգում են, որ այդ կրակի մեջ են, ովքեր որ զգում են, որ կարիք ունեն ինչ-որ մեկը իրենց հետ շրջի այդ կրակի մեջ, որտև այդ կրակի մեջ Միսակ, Սեդրակ, Աբեդնագոն էին։ Եթե մեկը այսօր այն վիճակի մեջ է, որ մենակ դժվար է, չի հասկանում, չի կարողանում կրակի մեջ մնա, ուզում երկու հոգի կան քեզ օգնել։ Եվ երբ որ 3 հոգի, 2 եւ ավել միաբանվենք, Աստված իր զավակների վեր կբարձրացնի։ Ամեն։ Հալելույա։ Դժվար պահին դու հույս նեսի։
Հալելույա։ Միասին կարող ենք երգել, չգիտեմ էստեղ չենք ների, բայց ովքեր գիտեն երգը կարող են երգել։ Դժվար պահի դու հույս ներսի, գիտեմ կանգնած ես դու իմ կողքին, հավատարիմ ես դու Տեր, մինչև Թե փոթորիկ է շուրջը իմ միասին ասեն Թե փոթորիկ է շուրջը Ապավեն ես դու իմ սրտի Ապավեն ես դու իմ սրտի Իմ հովին ես որի վստահում է Իմ հովին ես որի վստահում է ես Եվ ցերեկ և գիշեր Եվ ցերեկ Եվ գիշեր Դու իմ կողքին ես միշտ գիտես Դեր դու ինձ հետ ես ամենով Հիսուս երբեք դու չես ողքում Դու նույն ես Տեր և երեկ և այսօր և հավիտյան Խոստումներիդ մեջ եմ կանգնած Ձեռքերիդ մեջ է ապագած Իմ ամուժան, ով մեծ Աստված պաշտում է քեզ Տեր դու ինձ հետ ես հավատքով ասա նրան Տեր դու ինձ հետ ես ամենով Հիսուս երբեք դու չես ողքում Դու նույն ես Տեր և այսօր և հավիտյան Քո խոստումների մեջ եմ կանգնած Հիսուս դու խոստացար Խոստումների մեջ եմ կանգնած Ձեռքերիդ մեջ է ապագած Իմ ամուժան ով մեծ Աստված պաշտում է քեզ Իմ ամուժան ով մեծ Աստված պաշտում է քեզ Իմ ամուժան ով մեծ Աստված պաշտում է քեզ Եվս մեկ անգամ ամբողջ էությունով Իմ ամուժան ով մեծ Աստված պաշտում է Շնորհակալ ենք Հիսուս Սիրելիներ, իսկապես օրհնված եւ հրաշալի պատգամ էր Հուսամ, որ ամեն մեկս ինչ որտեղ մեզ հայտնաբերեցինք Գիտեք, մի խորհուրդ կա, որ թշնամին անում է եւ մենք դրանից տեղյակ չենք Այն անձնավորությունը, որը որ որոշել էր, որ այս դավը անի Աստծո ծառաների հանդեպ Այդ անձնավորությանը գցեցին կրակի մեջ Բայց նա վարվեց Միսակ Սեդրակապետնակովը չվարվեցին Մեր աղոթքն է Տիրոջը, որ այն չարը, այն թշնամին, որը որ ուզում Աստծո զավակների կյանքը փչացնի, թող այդ թշնամին դատապարտված մնա միշտ։ Աստծո խոսքն ասում է, Գեհենի կրակը պատրաստված է սատանայի եւ նրա հրեշտակների համար։ Մեկ ասես դերենց ինքն դեղ հայտնվելու է, բայց Աստված զորավոր բազուկով մեզ փրկում է։ Ամեն։ Չվախենաս։ Ինչ որ մեկին նայր ասա չվախենաս։ Հիսուսը քեզ հետ է։ Աստծո որդին քեզ հետ է։ Ամեն։ Օրհնյալ լինի Տերը, սիրելիներ, մեր պաշտամունքի մասը, հավաքույթի մասը մոտենում է իր ավարտին։ Ես ձեզ մի բան եմ ուզում հիշեցնեմ, որ խնդրում եմ ձեզ, քանի որ մենք այդպիսի մի ժամանակներում ենք ապրում, որ դժվարությունները գնալով կարող են սաստկանալ,
խնդիրները կարող են ավելանալ, բայց Աստծո որդիները պիտի Աստծուն ավելի մոտենան։ Եթե մենք չմոտենանք, խնդրեմ համեցեք, թույլ տվեք ինձ մի քանի րոպե ձեզ ժամանակից վերցնեմ, թերևս մեր ժամը կարծում եմ դեռ չի վերջացել։ Ես միշտ սովորություն եմ իմ ժամը մոտավորապես 5 րոպե առաջ եմ դնում, միշտ առաջ եմ դնում, որ երբեք չուշանամ, որ հանկարծ վերջացնեմ եւ շուտ վերջացնեմ, որ ժողովուրդը լավ զգա։ Մենք երեկվա հրաշալի ժամանակը որ ունեցանք մեր մանուկների հետ, անկեղծ պիտի ասեմ ձեզ, որ սիրտս երկար ժամանակ մոտ 1 տարի ձեզ թրթռում էր, երբ պիտի այս մանկական ծրագիրը անենք։ Եվ երբ որ մոտեցավ այդ ժամանակը մենք օրը որոշեցինք, հավատացեք, մոտ 3-4 ամիս մենակ մտածում ենք, որ օրը պիտի դնենք։ Եվ երբ որ դրեցինք օրը, կարծես ոտներս հաստատեցինք այդտեղ եւ Աստված սկսեց մեզ կարգադրել եւ դասավորել ինչ պիտի անենք։ Գիտեք ինչու էր այդ բանը տեղի ունենում, որովհետեւ սրտիս մեջ մի բան եմ զգում։ Աստծո խոսքը ասում է, որ անօրենության խորհուրդը շատանում է։ Եվ դրա պատճառով շատերի սերը սառում է։ Սիրելիս, դու երկու տարբերակ ունես, 3-ը չէ, 2։ Կամ անօրենության խորհուրդը կշատանա քո կյանքի մեջ, կամ ինչ է, սերը կշատանա։ Սերը կշատանա, որովհետև դու կսիրես Աստծո տան մեջ բնակվել, կսիրես քո զավակներին բերես Աստծո տուն, կսիրես քո երեխաները Աստծո տան մեջ մեծանան։ Ես ձեզ անցյալ անգամ, ովքեր որ եկեղեցուն են, մեր եկեղեցու անդամներ են, անցյալ անգամ ասեցի, հավատացյալները որևէ բանով հետ չեն, այս աշխարհի մարդիկ են հետ։ Գիտեք ինչու։ Ես անցյալ կիրակի ասեցի, կարծում եմ անցյալ կիրակին էր, որ հավատացյալները միշտ ավելի գիտեն։ Եվ հետաքրքիրս է, որ մոտ 2 տարի առաջ էր, որ TV-ով մի հաղորդում տեսա եւ ասում են այնպես, որ գիտնականները հայտնաբերել են, որ Աստված կա։ Բարև ձեզ։ Սիրելի գիտնականներ, ես ուր եք այս քանդարի։ Մենք արդեն կյանքի մայրամուտն ենք արդեն մտել, որ հավատում ենք, որ Հիսուսը կա եւ վերջանում է մեր կյանքը, բայց դուք նոր հայտնաբերում եք։ Սիրելիներ, հիշեք։ Նախքան որևէ բան կատարվի Աստված իր զավակներին ասում առաջինը։ Եվ մենք պիտի պատրաստ լինենք Աստծո ձայնը լսել։ Ես մի փոքրիկ վկայություն եմ ուզում ասեմ։ Երեք երբ որ մենք այստեղ աղոթում էինք եւ երեխաները այսպես կիսահոգնած, կիսավայելած, այսպես պարկած էին գետնի վրա, համարքույրս նստած էր ճիշտ այստեղ։ Եվ ասում էր, գիտեք երեխաներ, փոքրերը Աստվածաշնչում շատ մանուկներ լսեցին Աստծո ձայնը, եկեք մենք էլ լսենք։ Եվ մի քանի րոպե լռության մեջ մնացինք։ Եվ հետո երեխաները սկսեցին խոսել, թե ինչ են լսել։ Հիշում ես այն երեխան, ես նկարը ունեմ։ Կարմիր շորերով, որ եկավ այստեղ եւ վերջում փաթաթվեց քեզ։ Այդ երեխան առաջին անգամ էր լինում մանկական, ինքը հավատացյալ երեխա չէր։ Բայց գիտեք, 9 տարեկան երեխա, 8 տարեկան կամ 9 տարեկան չսխալվեմ իհարկե։ Երբ որ համարքույրս հարցրեց, ինչ լսեցիր, գիտեք ինչ ասեց, առաջի անգամ պաշտամունքի չեղած մի երեխա, հոգևոր գիտություն չունեցած մեկը, մոտենում եւ ինչ ասում, Աստված ինձ ասեց, իհարկե անգլերենով էր ասում, ես քեզ շատ եմ սիրում եւ ուզում եմ քո սրտի մեջ մնամ հավիտյան։ Եթե մտածում եք փոքր երեխան, 8-9 տարեկան երեխան կարող է այնքան հորինել, որ այդքան ճիշտ հորիներ, նա լսել էր Աստծո ձայնը։ Եթե մեր երեխաները Աստծո ձայնը լսել սովորեն, սատանայի ձայնին ակտիվ չեն լինի։ Եթե մեր երեխաները Աստծո տան մեջ սովորեն Աստծո ձայնը լսեն, Աստծո բերանի այդ ջերմությունը, այդ օդը, շունչը եթե զգան, իրենց ամբողջ կյանքում իրենք կհիշեն եւ կմնան։ Երբեք չեն շփոթվի։ Եթե մի բան էլ լինի, իրանք ասեն գնամ Տիրոջը հարցնեմ, որովհետեւ ես սովոր եմ Աստծո ձայնը լսել։ Սամուել մարգարեն, որ Սամուել մարգարե դառավ, սկսեց շատ փոքր տարիքից։ Ձեր երեխաներին Աստծո տան մեջ մեծացրեք։ Հետո չպահանջեք եւ չգաք մեր մոտ լացելով աղոթի երեխաներիս համար։ Ես կցավեմ եւ կաղոթեմ, բայց հիմա խորհուրդս լսի։ Անցյալ անգամ էլ ասեցի թույլ տվեք նորից կրկնեմ։ Եթե ես կրկնեմ, Պողոս առաքյալն ասում է ձանձրույթ չի ինձ համար, բայց ձեզ համար ապահովություն է։
բանտերում այսօր բաց թողում են, որ դու գնաս ավետարանչություն անես, իհարկե գնաս եւ Սուրբ Գիրք տանես եւ մարդիկ ապաշխարեն, թույլատրում են, բայց դպրոցներում արգելում են։ Եթե դպրոցներում թույլ տան, բանտեր հասնելու կարիք չի լինի։ Եվ եկեք մենք իսկապես այդ հոգիով զինվենք։ Ես եւ իմ տունը։ Կարող ես ասել, ես եւ իմ տունը Տիրոջը պիտի պաշտենք։ Ամեն։ Մի թույլ տուր, որ քո երեխաները ժամեր անցկացնեն խաղերի մեջ, մի թույլ տուր, եւ ինքդ եմ երբևիցե այդ վատ սովորությունը չունենաս, երբեք, որտեղ սատանայի նպատակը ընտանիք քանդելն է, բայց Աստծո նպատակը ընտանիք ստեղծելն է։ Եթե մի բան այդքան կարևոր չլիներ, սատանան այդքան կատաղած չէր լինի դրա վրա։ Երբ որ Միսակ Ցետրակ Ավետնագովին տեսան, որ նրանք Աստծո ձայնը լսում են, մարգարեական երազներ են մեկնում, սրբության կյանքի են հետևում, նրանք իրենց աղոթքը չեն դադարեցնում, Դանիելը ինչպես էր կարող բացել իր պատուհանը, օրը 3 անգամ աղոթել Տիրոջը եւ ոչ մի վախից ու սարսափից չէր վախենում, ինչքան սպառնալիք կար։ Եվ դա էր պատճառը, որ այս երիտասարդներին տարան կրակի մեջ։ Հիշեք, եթե ձեր աղոթքը վտանգավոր չլիներ, սատանային դա երբեք չէր հետաքրքրի։ Սկսեք աղոթել։ Եթե Աստծո ներկայության մեջ գալը կարևոր չլիներ, սատանան չէր ուզի ձեզ հավատքից գցեր։ Եթե ձեր երեխաները թանկ չլինեին, այսքան խաղեր եւ այսքան անիմաստ զբաղմունքներ չէին ստեղծի։ Դրանով փչացնում են մեր եւ մեր զավակների կյանքը։ Բայց այսօր մենք կանգնում ենք Տիրոջ առաջ եւ վստահությամբ Տիրոջ ասում ենք Տեր, ես եւ իմ տունը Տիրոջը պիտի պաշտենք։ Ամեն։ Սա է իմ որոշումը։ Քո զավակների մի զրկի։ Հիմա զրկես, թույլ չտաս կամ պաշտամունքի կամ անհոգ լինես, վաղը զորով չես բերելու ստեր, չես կարող։ Եվ եթե ուզում ես ավելի ճիշտ բան, ավելի, այսինքն մի փոքր օղակը մեծացնեմ, եթե քո զավակը քեզ չի տեսնում պաշտամունքի գալուց, նա երբեք չի ուզի գա։ Երբեք։ Եթե քո զավակը քեզ չի տեսնում Սուրբ Գիրք կարդալուց, նա երբեք Սուրբ Գիրք չի կարդա։ Եթե անպատիվ խոսքերը քեզ համար նորմալ են, քո զավակների համար էլ նորմալ կդառնան։ Սովորենք Քրիստոսի հետ ապրել։ Հիսուսը շատ սիրուն ասեց. ինձ նման եղեք, ինձ հետևեք։ Սրանով կիմանամ, որ մենք իր զավակներն ենք։ Եթե մեր մատերիալը կրակի արժանի մատերիալը, ուրեմն կվարվենք։ Միսակ Ցետրակ Ավետնագովը չվարվող մատերիալից է։ Այնպիսի մի նյութ էր կարծես իրանց վիճակը, այնպիսի մի վիճակ է, որ այդ կրակը ոչինչ չէր կարող անել։ Իմ աղոթքն է, որ մեր եկեղեցում եւ յուրաքանչյուր Քրիստոսի եկեղեցու անդամներ թող որ իրենց մատերիալը փոխեն, երկնային մատերիալ դառնան, որ կրակը չկարողանա իրանց այրի, որ ինչ էլ լինի, երբեք չպարտնվեն։ Եթե դու համաձայն ես, կարող ես ասել ամեն։ Եթե ուզում ես, դա քեզ հետ կատարվի արձագանքի անպայման։ Ամեն։ Շնորհակալ ենք Տիրոջ այս հրաշալի երեկոյի համար, հուսամ, որ թեև ծրագիրը շատ խիտ էր, բայց պատգամը այնքան խոսուն էր, որ մեզ հետ կտանենք այս պատգամը։ Ամեն։ Մենք կանենք սա։ Տիրոջ անմար Ես շատ էի խնդրում, որ թամարկույրս եւս մեկ երկի, բայց քանի որ այս առիթը հիմա ինքը ավելի զգաց, որ ավելի լավ կլինի, այսպես ազատ թողենք եւ չանի ինքը, հասկանում եմ եւ շատ լավ եմ հասկանում։ Ես վստահում եմ իսկապես այն հոգի, որ Քրոջս կյանքի մեջ գործում է, որտեղ շատ մարգարեական։ Ուզեմ ձեզ ասեմ, սիրելիներ, քանից դեռ կուզեիք թամարկրոջը տանեք ձեր տուն։ Անկեղծ, ամենեն անկեղծ, ով է ուզում։ Սիրելիներ, ուզեմ ձեզ մի բան ասել։ Այսօր երեկոյան, ով որ հասցրեց հրավիրի թամարին իրենց տուն, շուտ հրավիրի, շուտ։ Ես ձեզ խոստանում եմ, այսօր Թամարկույրը ձեր տուն անպայման կգա։ Մենք հրավիրել ենք արդեն։
Արդեն հրավիրել եք, հələ չի եկել։ Այսօր են գալու։ Մենք էլ ենք գալու, չիտես չեք գալու։ Ով է հրավիրում, ով է պատրաստ, այսօր հրավիր իրան իրացնում։ Ժողովուրդ, ասեմ ձեզ, իրականում ինքը այնքան համեստ է, այնքան համեստ, ձեզ ծախսի տակ չի գցելու։ Ծախսի տակ չի գցելու։ Դուք որևէ հատուկ ծախս չեք անի, որ ձեր բաջետի վրա մայնս գնաք։ Կանեք։ Ուրեմն ես ձեզ ասեմ սիրելիներ, այն օրհնությունը, այն օծությունը, այն վայելքը, երաժշտությունը, երգը, փառաբանությունը, ուրախությունը, խոր ապրումները, որ այս քույրս ունի, ինքը այդ ամեն ինչը տպել է CD-ի վրա։ Եվ եթե դուք ուզում եք Թամար Գրոջը տանեք ձեր տուն, խնդրեմ, դուք կարող եք իր ձայնը, իր օծությունը, իր փառաբանությունը, իր տրամադրությունը, ուրախ, զվարթ ձեր տուն տանեք։ Եվ ես ես խոստացել եմ, որ շատ համ չի լինելու։ Չէ՞։ Ասել է, չէ՞։ Ուրեմն CD-ի արժեքը սիրելիներ, որպեսզի կարողանա ծախսը հոգալ եւ միևնույն ժամանակ ինքը ինչ չի ասել, ես եմ ասում։ Ինքը ինչ չի ասել, ինքը համեստաբար լռում է։ CD-ի ծախսը հոգալ, եւ եթե դուք ուզեք ավել որևէ կերպ օրհնեք Քրոջը ծառայությունը, որովհետեւ ես հիացած եմ 2019 թվին մեծ տուր ունեցավ, մեծ տրիպ ունեցավ քույրս եւ տարբեր տեղերում մի քանի 100 մանուկների ծառայություն արեց։ Ամեն տեղ 100-ից ավել, 150, 200, միգուցե չգիտեմ ավել, երեխաներ հավաքվեցին եւ ծառայեցին եւ վայելեցին։ Քույրս այդպիսի ծառայություն ունի։ Եթե մեկը կուզենա օրհնի իր ծառայությունը, խնդրեմ մոտեցեք մեզ եւ CD-ն ընդամենը արժի $15։ Լավ է թե չէ։ Սա հիանալի նվեր է, որ դուք վճարեք $45, երկուսն են տանեք ձեր բարեկամների տակ։ Մի հատ ձեզ կմնա վստահեցնում եմ։ Եթե որևէ մեկը ուզում է, խնդրում եմ, որ մոտեցեք վերջում այն վերջի սեղանին, անի քույրս այդտեղ կլինի, խնդրում եմ ձեզ, որպես օրհնություն $15 CD-ի համար կարող եք վճարել, սա պարտադիր կին չի, կարող եք 50 վճարել։ Բայց որպեսզի ունենանք Աստծո օրհնությունը, եւ եթե ուզում եք իր ծառայությունը քաջալերել եւ օրհնել, կարող եք ավել donation անել, donate անել եւ կխնդրեմ ձեզ, որ աղոթքների մեջ պահեք իրենց, որտեղ Սամ եղբայրս իրենց ընտանիքով այստեղ շատ քաղցր գանձեր կան, հարուճա հնել եք ամնեք մի հատ, հələ երկու հնայք հələ հրաշքներին նայեք։ Դուք մտածում եք բադիգարդով են եկել, չէ՞։ Իրանց զավակներն են, քաղցրները իսկապես հրաշալի ընտանիք են, Սիոնն էլ այնտեղ մանկական է։ Սիրելիներս, ի ուրախություն բոլորիս Թամար Ալբարյանի նոր CD-ն է դուրս եկել, սա լրիվ նոր է, իմացեք, լրիվ նոր, այս վերջինն է։ Այս երգը, որ երգեց եւ էլի երգեր կա սրա մեջ, 12 հրաշալի երգ կա սրա մեջ։ Խնդրում եմ, մոտեցեք վերջի սեղանին, սահմանափակ է քանակը, ժողովուրդ ջան։ 5 հատից ավել խնդրում եմ մի առեք։ Ամեն։ Եկեք կանգնենք Տիրոջ ներկայության մեջ, ծափահարությամբ օրհնենք Տիրոջը փառք տանք եւ միասին պաշտենք Տիրոջը եւ ասենք շնորհակալ ենք քեզ Տեր, քո ամեն գործերի համար, մենք քեզ սիրում ենք Տեր։ Հալելույա, օրհնյալ լինի քո սուրբ անունը Հայր։ Սիրելի Տեր, մենք աղոթում ենք, որ քո եկեղեցին